Արցախում 9 ամիս շրջափակումն ավարտվեց ադրբեջանական հերթական ագրեսիայով, արդյունքում հայերը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվեցին։ Սեպտեմբերին այս ագրեսիային Շիրակի մարզ կատարած այցի շրջանակներում անդրադարձավ Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Ֆուկուշիմա Մասանորին։ Դեսպանը աշխատանքային այցի շրջանակներում ներկա է գտնվել ճապոնական դեսպանատան կողմից ֆինանսավորված մի շարք ծրագրերի ավարտական միջոցառումներին, հայելեզու ելույթի ժամանակ ճապոնացի պաշտոնյան ցավակցություն հայտնեց հայ ժողովրդին։ Ցանկանում եմ մեր խորին ցավակցությունները հայտնել Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած ողբերգական իրադարձությունների ժամանակ զոհված հայ ցինտերյոխների և քաղաքացիական անձանց ողբերգական մաղման համար։ Մենք մեր քարեկցանքն ենք հայտնում բոլոր նրանց, ովքեր դժեր և դժում են շարնակվով իրավիճակից։